ավտոնոմ ռեսպուբլիկայի շրջանակում Արցախցիների իրավունքը որ Չնայած Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանն Ազատությանն ասել էր, թե այս պահին Արցախի ինքնավարության հարցի շուրջ նախնական քննարկումներ կան Ադրբեջանի հետ, չմանրամասնելով ում հետ եւ ինչ ձեվաչափով պաշտոնական Բաքուն Ղարաբաղին ինքնավարություն տրամադրելու որևէ մտադրություն առայժմ չի հայտնել։ Ադրբեջանի նախագահը շարունակ պնդում է, Արցախի հայերը կարող են ունենալ միայն այն իրավունքները, ինչ Ադրբեջանում ապրող մյուս փոքրամասնությունները։ Դեկտեմբերի սկզբին Ղարաբաղ վերադարձ հայրենիք 30 տարի անց խորագրով համաժողովին Իլհամ Ալիևն ասել էր, թե Ղարաբաղի հայերին վերինտեգրման հրապարակային առաջարկին արել, նաև էլեկտրոնային պորտալ բացել, որտեղ ցանկացողները կարող էին գրանցվել Ադրբեջանի քաղաքացիություն ստանալու համար. And all the rights which we offered to them, and of course that also was a subject for further consultations. Բոլոր այն իրավունքները, որոնք մենք առաջարկել ենք նրանց, անշուշտ հետագա քննարկումների առարկա էին, բայց այնինչ առաջարկել էինք, միանգամայն ընդունելի էին եւ հիմնված էին փոքրամասնությունների վերաբերյալ եվրոպական կոնվենցիաների վրա, իրենց լեզվով կրթություն ստանալու իրավունքը, կրոնական մշակութային իրավունքները, տեղական ինքնակառավարման իրավունքները, որเปզի նրանք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների միջոցով կարողանային ընտրել իրենց ներկայացուցիչներին։ Մենք անգամ նրանց մեսիջ էինք ուղարկել, որ 2024-ի վերջին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ կկայանան, որին նրանք կմասնակցեին։ Նրանք կընտրեին իրենց ներկայացուցիչներին, ովքեր էլ կղեկավարեին ինքնակառավարման մարմինները։ So what else should we have provided or offered? Ալիևը շեշտել էր, Ղարաբաղի հայերին առաջարկել են առավելագույնը եւ այս առաջարկները շարունակում են մնալ սեղանին։ So what about now? Now this proposal is on the table. Այն մասին, որ Ադրբեջանի նախագահը մերժել է Արցախին որևէ այդվում Ադրբեջանի կազմում ինքնավարության կարգավիճակ տալու հնարավորությունը, սեպտեմբերի 19-ի ադրբեջանական ռազմական հարձակումից ու Արցախի կապիտուլյացիայից հետո խոսել էր նաև Լեռնային Ղարաբաղի նախագահ Սամվել Շահրամանյանը։ Անդրադառնալով Սամվել Բաբայանի կողմից Բաքվին ներկայացված Արցախին ինքնավար կարգավիճակ տալու 23 կետանոց փաստաթղթին, Շահրամանյանն ասել էր. իր համար անհասկանալի է, որտեղից Բաբայանի համոզմունքը, որ Ադրբեջանը կընդունի այդ առաջարկը։ Դե հետագայում ես քննարկել եմ այդ հարցը ադրբեջանական կողմի հետ եւ ինձ վստահեցրել են, որ նման փաստաթուղթ չի քննարկվում եւ իրենք պատրաստ չեն քննարկել մեր հետ որևիցե կարգավիճակի հարց։ Պատճառաբանելով եւ հիմնավորելով դրանով, որ իրենք ունեն նաեւ իրենց կազմում այլ ազգային փոքրամասնություններ, եւ եթե մեզ դրվի որոշակի կարգավիճակ, ապա նրանք էլ պիտի պահանջեն կարգավիճակ, եւ իրենց խոսքերով իրենք չեն գնա իրենց ձեռքերով պետությունը քանդելու ճանապարհով։ Արցախի խորհրդանի իշխանական ազատ հայրենիք ԿՄԴ խմբակցության պատգամավոր Արամայի Սաղաբեկյանը նույնպես իրատեսական չի համարում, որ Ադրբեջանը համաձայնի ավտոնոմ կարգավիճակ տալ Ղարաբաղին, հատկապես որ պատգամավորի պնդմամբ Բաքուն արդեն մերժել է Բաբայանի այդ առաջարկը։ Իրենք ինչ որ ներկայացնում են այդ պայմանները որևէ տիպի ինքնավարության հետ առնչություն չունի։ Իրենք որևէ տիպի կարգավիճակի քննարկում ադրբեջանական կողմը բացառում է։ Արցախցի իշխանական պատգամավորն ընդունում է, Լեռնային Ղարաբաղի անկախության հարցի բարձրացումն այս պահին անիրատեսական է, եւ այդ հանգամանքը հաշվի առնելով միջազգային հանրությանը պետք է բացատրել, որ ադրբեջանական կողմը որևէ անվտանգային երաշխիք արցախահայերին չի տալիս։ Հետևաբար իրենց վերադարձը Լեռնային Ղարաբաղ հնարավոր է միմիայն միջազգային խաղաղապահ առաքելության եւ անվտանգային մեխանիզմներ ստեղծելու դեպքում։ Իդեպ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն այսօր պատասխանելով հարցին, թե արդյոք Արցախի հարցը ռևանշով է լուծվելու, ասել է, թե ռևանշը վատ բան չէ։ Շատ երկար ժամանակ է, որ զբաղվում եմ շախմատով, շախմատի աշխարհում եմ, եւ գիտեք քանի անգամ է եղել, որ մաչ ռևանշ են ասել աշխարհի, այսպես ասեմ, չեմպիոնության համար։ Միթե այդ մարդիկ խելացի չեն եղել, միթե այդ մարդիկ կյանքից ոչինչ չեն հասկանում։ Ռևանշ ինչ է նշանակում ռևանշ։ Ռևանշ երևի վերանշանակում է նոր հաջողության հասնել։ Ես ռևանշի տակ որևէ վատ բան չեմ հասկանում։ Այսինքն ադրբեջանցիների համար ռևանշ է ցա։ Եթե այդպես է, ապա իրանց կարելի է մեզ չի կարելի։ Միթե մենք ասել ենք այն աստիճանի, որ իրանց ամեն ինչ կարելի է, մեզ ոչինչ չի կարելի։